Ես կարծում եմ, որ ընդհանրապես արձագանքները նաև Ռուսաստանի մատնում են, որ այս բոլորը հետևողականորեն նպատակ ունի Հայաստանում լուծել մի կարևոր խնդիր։ Տվեք մեզ պետությունը, մենք ձեզ իրավունք կտանք, որ շնչեք, ոչ ավելին։ Տեսնում եք, այսօր արդեն ծաղիկների հետ կապված պատմություն ունենք, վաղը նոր պատմություններ են լինելու, նոր սպառնալիքներ են լինելու, ով էր չուկա, ասում է, ձեր հարցն ենք քննարկելու մայիսի 29-ին, չգիտեմ ինչ հարց են քննարկելու, այսինքն որևէ բան չի փոխվել, բայց ակնհայտ է, որ վախի, սպառնալիքի մթնոլորտ են ուզում ավելի ու ավելի ձևավորել, որպեսզի ազդեն մարդկանց հույզերի վրա, մարդկանց տրամադրությունների վրա։ Պիտի ասեմ, որ որոշակիորեն այդ իրենց հաջողվում է, բայց տիտանական ջանքեր ենք գործադրում նաև ասելու, որ պիտի հնարավորինս զերծ մնալ այդ տրամադրությունների ազդեցության տակ ընկնելու այս վիճակից։